Մանկական դիրաբժշկության հիմնական առանձնահատկություններից են բնածին զարգացման առարկաները։ Տարիների ընթացքում կուտակվել է շատ մեծ փորձ այդ առարկաների կորեկցիայի վերատական բուժման առումով, սկսած կրծքավանդակի, որովայնի, խորոչի, անորեկտալ զոնայի զանազան բարդ առարկաների վերակառուցողական վիրահատությունների առումով։ Մնացան բժշկական կենտրոնում հաշվի առնելով այդ տարիների կուտակված փորձը նման երեխաների վերակենդանացման բաժամունքի հզոր հագեցվածությունը և փորձը հնարավորություն է տալի մեզ շատ լավ լուրջ արդյունքներ ձեռք բերել այս հիվանդների բուժման առումով։ Ուստի Հանրապետության բոլոր կլինիկաներից այդ բնածին ծանր զարգացման առատնով երեխաները հիմնականում տեղափոխվում են մուրացան բժշկական կենտրոն և ստանում են իրենց պրոֆեսիոնալ բարձր որակի մասնագիտական բուժօգնությունը։